Ամենայն արգանք Այս բնակիչները ահավոր վտանգի առաջ են կանգնած։ Այն օրը տեսան դաշտանում իրականությունը որ խլուսվեց։ Նույն ձեռքերն իրանց ամեն րոպե քանդվելու։ Հիմա մեկը գա, մենք իրանց միանում ենք պատասխանատվությունը վերցնում ենք։ Ես լավ հասկանում եմ, բայց ուզում ենք ուշադրություն դարձնել որ մազը։ Չեթած երեխեքներ բերեքներ պահանջել այո, ես անգամ էլ օրեն ձեզ կերակրի։ Եղավ օրենքը տենց է։ Շնորհակալ ենք կերակրել, վերջը թույն կգնա։ Դե ուրեմն դասի պետք է վերեմ ձեզ որ նստեք ստեղ։ Այդ ճիշտ ձևը կարա, դուրս չգաք ստեղ։ Դուրս չեք գալու։ Ձեր հարցերը լուծի տեղում։ Այդ ճիշտ ձևն է պայքարի, եւ փողոց փագելը բանա։ Դուրս չգաք, օր դուրս գա ամոթ իրա։ Որևէ պատասխանատու անձ չկա, որ իջնի այս մարդկանց հետ խոսել։ Չէ, իսկ թույլտվություն։ Չէ։ Մինչև հիմա ստեղ ենք անելու ակցիա, ստեղ։ Այսնե ջան, խնդրում եմ, փոխանցեք թող իջնեմ։ Սեր չեմ նկարում։ Որևէ մի պատասխանատու անձ, որ կարող է փոխանցեք թող իջնեմ ներքև։ Հերիք եղավ, ո՞լ եղավ։ Ինչքան սպասեցինք, հերիք եղավ։ Ես ժամը 11-ից բոլորին լռեցրել եմ, ասել եմ ժողովուրդ ջան, խնդրում եմ, սուսեք ստեղ աղմկելու տեղ չի, բայց հիմա ես եմ աղմկում դարձել։ Հիմա արդեն ես եմ աղմկում, չէ ձեննա բարձրանում։ Իչի պատասխանատու մի բան խոսան, մարդկանց հետ մի բան բացատրվի կան, Ես ասել եմ ունեն ծով համբերություն, բայց աստվածչանին համբերությունը հատի։ ասելի բան չունեն, դրանա չեմ իշում։ Ինչ է խելոք է։ Մարդկանց աչքերի Բարիձեր, գտնվում ենք կառավարության շենքում, այսօր առավոտից Վարդաշենի վթարային շենքերի բնակիչները եկել են կառավարության շենք, որովե պատասխանատու անձի հետ խոսելու համար իրենց շենքերի ճակատագրի հետ կապված, քանի որ արդեն մի քանի ամիս, կարծեմ մարտ ամսին դիմում ներկայացրեցին այստեղ հենց եւ իրենց խոսք տվեցին, որ զբաղվելու են այս հարցով եւ հնարավորինս սեղմ ժամկետներում պետք է հարցը լուծվի, բայց արդեն տարվա վերջն ենք հասել եւ այս բնակիչների բնակարանների հարցով ոչ մի առաջընթաց չկա։ Ձմեռ է արդեն եւ մարդիկ իրենց բնակարաններում ուղղակի անտանելի պայմաններ է, բնակարանները լրիվ խոնավ, ցուրտ եւ արդեն քաղաքացիներ թոքաբորբով հիվանդ այդ պայմաններում ապրում են։ Առավոտյան եկել են այստեղ, որպեսզի որևէ մեկի հետ հանդիպեն, խոսացել են, որ 20 րոպեից քիչ են, արդեն 1.5 ժամ անցել է, ոչ ոք չի իջել, ու մարդիկ շատ վրդովված են, իրենց բողոքի ձայն են բարձրացնում։ Հիշենք, որ մի քանի օր առաջ ընդամենը հիշում ենք, որ Դաշամուրի գործարանը փլուզվեց ու Աստղաշարասի այդ նույն ճակատագրին կարող է արժանանալ նաև Վարդաշենի վթարային շենքերը, հետևաբար մենք Մայր Հայաստան խմբակցության հավաքանու անդամները եւ բնակիչները այստեղ կառավարության շենքում պահանջում ենք, որ որևէ պատկան անձ իջնի խոսի մարդկանց հետ եւ վերջապես այս հարցը լուծում ստանա։ Ժամ 11-ից ես բոլորին լրացրել եմ ժողովրդին, ասեմ սուսեք, հեսա կիչնեն, սուսեք չաղմկենք, բայց հիմա ես էլ եմ ասում։